Իսպանական Իբերիա ընկերությանը պատկանող ավելի քան 130 չվերջեղյալ է համարվել, պայմանավորված գործադուլով, որ փետրվարի 29-ին նախաձեռնել են ընկերության հետ աշխատող օդաչուները։ Չեղյալ հայտարարված թռիչքների թվում կան նաև միջատլանտյան չվերթներ։ Ավիաընկերությունը հայտարարել է, որ բոլոր ուղևորներին հետ կվերադարձվեն տոմսերի համար վճարված գումարները։ Իբերիայի օդաչուներն ավելի վաղ արդեն 4 գործադուլ հայտարարել էին։ Նրանք բողոքում են աշխատանքային նոր պայմանների առնչությամբ, ինչը պայմանավորված է այսպես կոչված ցածր աջողության ավիա հաղորդակցման նոր ուղությունների բացմամբ, որոնք իրականացնելու է Իբերիա Էքսպրես ընկերությունը։